Բարի օր, Ազատության զրուցակիցն է լուսավոր Հայաստան կուսակցության առաջնորդ Էդմոն Մարուկյանը, շնորհակալ եմ, պարոն Մարուկյան։ Դուք նախընտրական տրամաբանությամբ եք բացատրել պաշտոնակությունները, որ Փաշինյանը վարկանիշ վերականգնի, բայց նա հեռացողների հասցեին մեղադրանքներ չի հնչեցրել, մեղքը նրանց վրա չի բարդում, հակառակը ասում է շնորհակալ եմ, լավ եք աշխատել։ Ես ոչ թե արտահերտ ընտրությունների նախընտրական, որտեղ արտահերտ ընտրություններ չկան, այլ ընդհանուր դեպի 25 թվականը նախընտրական տարի է լինելու, դեպի 25 թվականը վերադասավորումների, և դա իշխանական օրակարգ է, իշխանությունը ինքնին ներսում փոփոխություններ է կատարում, դա դիմադիր դաշտի օրակարգը չէ, դա Հայաստանի Հանրապետության օրակարգը չէ, ինչ հրաբերում է, որ պաշտոնանք արված պաշտոնյաներին ասում են շնորհակալություն, դա հին խորհրդային միության բան է, տրադիցիա է, այսպես ասած, և այն բացարձակապես ժողովրդավարական հասարակության հետ կապ չունի, որտեղ ժողովրդավարական հասարակությունում պետք է մարդիկ իմանան, թե իրենց հարկերից աշխատավարձ ստացող որևէ պաշտոնյա ինչ պատճառով է հրաժարական տալիս կամ պաշտոնանք արվում, այդ պատճառները կամ հրաժարական տվողը պետք է բացատրի կամ պաշտոնանք արողը։ Մենք ունենք բացառիկ դեպքեր, որ նման բան է լինում, հիմնականում դա տեղի չի ունենում, բոլորը բոլորի շնորհակալ են և բոլորը երջանիկ են, այդ անհասկանալի բան է, և հետո մենք նաև տեսնում ենք տեղափոխումներ, այսինքն այնպես չի, որ պաշտոնյաներն ազատվում են, և հետո այդ պաշտոնյաները… Բացառված չէ, այլ աշխատանքի։ Այսինքն, ինչ հաբերում է, որ ռեյտինգի վերականգնման հետ կարող է կապ չունենա, նայեք, իշխանությունը իր բերանով դա չի անում, տարատեսակ մամուլի միջոցներով ժողովրդին է հրանցում, թե ով ինչի համար է ազատվել, որի արդյունքում մարդիկ բավականին հավանություն են տալիս, ասում են, հա, դուք ինչ բան եղա, փաստորեն էս սրա համար էր, այն նրա համար էր, հա, չասեցին իրանք, բայց էս ուտեղ մեծ բամբասանքների դաշտ է բացվում, որը էլ եմ ասում ժողովրդավարական հասարակության հետ կապ չունի։ Չէ, օրինակ Վահե Ղազարյանի փոխարեն նրա տեղակալն է նշանակվել, ինչ տարբերություն է, ինչ քարոշչություն պիտի անեն, որ մարդը ասի, դե եթե դեմ էր Արփինե Սարգսյանը այդ քաղաքականությանը, դուրս կգար։ Միևնույն ժամանակ մամուլում սփրտվում են լուրեր, թե ինչու է Վահե Ղազարյանին ազատվել։ Հետեաբար ես հենց դա էի ասում, որ և շնորհակալություն, բան է, տեսնում ենք է։ Պարոն Մարուկյան, արդարացված է Երևանի չափավոր լավատեսությունը, որ խաղաղության պայմանագիրը մոտ է, 1-2 կետն էլ շուտով կհամաձայնեցնեն, օրերս արտգործնախարարներ ասում։ Երևանը գնում է միակողմանի զիջումների, անդադար, որպեսի բավարարի Ադրբեջանի ախորժակը, սակայն փորձը ցույց է տալիս, որ այդ ախորժակը չի բավարարվում որևէ կերպ, և մյուս կողմից էլ այդ զգուշավոր լավատեսության մասին, որ խոսում են, դա բնական բան է, որովհետև եթե դու մի բանով զբաղվում ես, քո՞ն է պետք ինչ-որ դրական բան ասես, եթե դու ասես, որ հնար չկա, ինչ անում ենք, ես Ադրբեջանը չի համաձայնում, հարց առաջանալու կներեք, դուք ինչով եք զբաղված։ Հետեաբար միշտ ասում են, որ այո, մենք ունենք զգուշավոր լավատեսություն, մենք փորձում ենք, մենք համաձայնության ենք եկել, իրականությունը հետևյալն է, որևէ հարցի վերաբերյալ, որևէ համաձայնության չեն եկել։ Որ հարցով, որ համաձայնություն չեն ունեցել, հարցը հանել են օրակարգից, օրինակ ապա շրջափակումը, այսինքն եթե դա նշանակում է, որ մենք մոտ ենք խաղաղությանը, դա աբսուրդ է, որովհետև եթե որևէ փաստաթուղթ պետք է ստորագրենք, որ Ադրբեջանը թափ տա աշխարհում, ասի նայեք, հաղթեցինք, գրավեցինք, էթնիկ զտեցինք, այս մարդիկ էլ օքեյ են, դրական են վերաբերվում այդ ամեն ինչին, և Հայաստանը շարունակի մնա շրջափակման մեջ, ասենք դրան եթե ուզում ենք դնենք խաղաղություն, լավ, իրականում բլոկադան պատերազմի, ագրեսիայի բան է, քայլ է, ցանկացած բլոկադա, և Հայաստանի նկատմամբ պատերազմ է մղվում 90-ականներից, եթե բլոկադան շարունակվում է մեր, ինչ թուղթ ուզում ա ստորագրեն, դեսպանատում բացեն, չբացեն, դեսպաններ նշանակեն Թիֆլիսում, չգիտեմ որտեղ, եթե շարունակվում ա մեր բլոկադան, նրան շարունակվում ա կոնֆլիկտը շարունակվում ա, սյոխ, վերջ, ով ինչ ուզում ա խոսա, ինչ ուզում ա պատմի։ Դուք կարող եք այդ 1-2 կետերը ինչի մասին են, պարոն Մարուկյան։ Գիտեք, չէի ուզենա բախտագուշակությամբ զբաղվել, որովհետև այն խաղաղության պայմանագիրը, որի վրա ես անձամբ աշխատել եմ, այն այլևս գոյություն չունի, դա կար մինչև այն պահը, որ կար Լեռնային Ղարաբաղ, 100,000 մարդ Լեռնային Ղարաբաղում ապրում էր, առավոտյան գնում էր հայկական դպրոց, եկեղեցի, աշխատանքի և այլն և այլն։ Այդ փաստաթուղթը այլևս գոյություն չունի, ես հիմա չգիտեմ ինչ են քննարկում, ինչ են անում, ինչ փաստաթուղթ է դրված, և այդ իմաստով հրապարակված, օրինակ, թեմաներից կարող եմ ասել, որ հրապարակային է այն, որ ռազմագերիների հարցը,
չի քննարկվում պայմանագրի շրջանակներում, ապա շրջափակում է, չի քննարկվում խաղաղության պայմանագրի շրջանակներում, եւ նաեւ լուրսը պրտվեց մամուլում վերջին Ղազախստանի հանդիպումից հետո նախարարական, որ Ադրբեջանը չի համաձայնվում Ալմաաթայի հռչակագիրը զետեղել խաղաղության պայմանագրի նախագծի մեջ։ Եթե դա էլ ճիշտ է, ասենք ես չգիտեմ այդ ինչի մասին են խոսում։ Այսինքն դուք պատկերացնում եք ցածր մակարդակում այդ կանոնակարգի մեջ զետեղելը որպես մեծ հռչակավոր ձեռքբերում ներկայացվեց, սակայն նաև տեսնում ենք, որ նման լուր է տարածվում։ Եթե չեն համաձայնվում, դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության 29743 քառակուսի կիլոմետրը, ոնց որ ասվում է, չեն ճանաչում դեռ եւ շարունակում են պնդել, որ չեն ճանաչում։ Այսինքն, այստեղ պետք չի խառնել, էլի նյուանսներ կան։ Հայաստան պետությունը Ադրբեջանը միշտ ճանաչում, ասում է, հա, մենք ճանաչում ենք, բայց այ որ հողի վրա կգանք, կսկսենք գծել, սա մենք կասենք, որտեղ որը որն է։ Եվ այդ երկիրը խուզելու, այդ կողքերից այդ բանանելու Ադրբեջանի քաղաքականությունն է։ Փոխարեն այդ 1-2 կետի մասին ադրբեջանական լրատվամիջոցներում ինչ-որ սպրտումներ էին եղել, մասնավորապես որ պահանջներ կան հետ կանչել միջազգային ատյաններից հայցերը եւ Եվրամիության դիտորդներին հեռացնել Հայաստանից, կարծում եք սա քննարկման առարկա է Երևանի համար։ Դա վաղեմի պահանջ է, դա կարմիշտ եւ հրապարակայնացված է, որ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի դեմ եղած բոլոր հարցերը պետք է հետ քաշի, եւ պետք է ամեն ինչ անել, որ որևէ ձեւով Հայաստանի Հանրապետությունը որևէ պահանջ ներկայացնի նաեւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների հետ կապված։ Այդ պահանջները կան շրջանառված են, Հայաստանից հնչեցվել է, որ եթե կնքվի խաղաղության պայմանագիրը, մենք կհրաժարվենք այդ դիմումներից։ Ես կարծում եմ դա պետական մակարդակի հանցագործություն կլինի, ինչու, որովհետև եթե Հայաստանի Հանրապետությունը հրաժարվի իր դատական գործերից, դա կնշանակի, որ Լեռնային Ղարաբաղի պայքարը չի եղել մարդու իրավունքների պայքար, այլ ուղղակի Հայաստանը ագրեսոր պետություն է, որը բխեցնելու է Հայաստանի Հանրապետության նկատմամբ սահմանափակումների, զինված ուժերի եւ դրան ավելանա նաեւ փոխհատուցումներ։ Ես ուզում եմ մի բան հրապարակայնացնել ձեր եթերում առաջին անգամ։ Մոտավորապես մեկ շաբաթ առաջ հանդիպել եմ Ադրբեջանի ներկայացուցիչներին եւ նրանք պնդում էին, որ իրենք արդեն ունեն վերջնական հաշվարկներ եւ մոտավորապես կարող են ասել, որ 1 տրիլիոն դոլարի պահանջ կարող են ներկայացնել ընդդեմ Հայաստանի Հանրապետության, փաստաթղթերը պատրաստվում են։ Երբ որ ես ճշտող հարց տվեցի, որ արդյոք արդեն ներկայացրել եք, նրանք ասացին, որ հաստատությունները պատրաստվում են։ Ես չեմ կարող ասել, թե ով է դա ասում, բայց պաշտոնական շրջանակեր։ Բովանդակությունը կարող եմ հրապարակել, պաշտոնական շրջանակեր։ Այո, պաշտոնական շրջանակեր։ Բայց դուք ունեք նման մանդատ գնալու, նման խոսակցություն վարելու։ Ես քաղաքական մակարդակում եմ հանդիպում, այսինքն պաշտոնյա է, որը քաղաքական գործի չէ։ Եվ սա ուղղակի ինչի եմ ես ասում, որ Հայաստանում նստած մարդիկ, ես ոստայ իմ իշխանությունները դա գիտեն, բայց օպոզիցիայի դաշտում, քաղաքասարակության դաշտում շատ քչերը միգուցե գիտեն, չնայած ես գիտեմ, որ բացի մեր քաղաքական մակարդակի հանդիպումները, նաև քաղաքասարակության էքսպերտային մակարդակներում կան հանդիպումներ, ուղղակի դա մի բանա, որ ինչ-որ մի հատ էքսպերտ ասի, ինչ-որ ՀԿԱ-ական Ադրբեջանից կամ ինչ-որ իբր թե փորձագետ, որ այնտեղ չկան, դրանք իշխանական մարդիկ են, մեկ այլ բան է, որ Ադրբեջանի պաշտոնատար անձ ասի։ Եվ ես իմաստով է, որ ես ուզում եմ ասել, որ բաներ, ոնց ասեմ, իլյուզիաներ պահպանել նրա վերաբերյալ, որ մենք կհրաժարվենք դատական գործից, Ադրբեջանը մեր դեմ դատական գործից չի ներկայացնի, հանել ամբողջ կոնֆլիկտի հենքը տակից եւ դառնալ ագրեսոր պետություն իրանից բխող հետևանքներով, դա պետական հանցագործություն է Հայաստանի Հանրապետության ժողովրդի նկատմամբ, ես դեմ եմ դրան։ Եվ ասեմ, որ պահանջներից մեկն էլ իհարկե Մինսկի խմբի լուսարումն է։ Դուք նշեցիք ԵՄ-ի դիտորդներին, հա՞։ ԵՄ-ի դիտորդներին ու դա։ Ինչ հրաբերում է ԵՄ-ի դիտորդներին, ապա մոտավորապես մեկ ամսվա մեջ պետք է Հայաստանը Եվրոպական միությունից պահանջի, դիմի, որ Եվրոպական միության դիտորդական առաքելությունը Հայաստանի Հանրապետության տարածքում երկարացվի։ Ադրբեջանը հիմա աշխատանքներ է տանում, որ Հայաստանը չդիմի այդ դիտորդական առաքելությունը երկարացնելու համար, Ա, եւ Բ, եթե Հայաստանը դիմի, ես հույս ունեմ կդիմենք, եթե Հայաստանը դիմի, ապա այնպես անել, որ Եմեն չի երկարացնի։
Որտեղ նրանք պնդում են, որ դիտորդական առաքելությունը հաստատվել է որպես միսիա, հիմք ընդունելով այն հանգամանքը, որ դելիմիտացիան դեռ մեկնարկված չէ, եւ քանի որ կա արդեն ստորագրված դելիմիտացիայի փաստաթուղթ, որը Հայաստանի պաշտոնատար անձինք ԱԺ ամբիոնից եւ կառավարության նիստերում հրճակում են, որ մեծագույն ձեռք բերում, այդ տեքստը վերցրել են ադրբեջանցիները, գնացել են եվրոպական միության ներկայացնելու մոտ, ասում են հեսա, իրանք ասում են մեծագույն ձեռք բերում ա եղել, պատմության մեջ առաջին անգամ ադրբեջանի հետ թուղթ են ստորագրել վավերացրել, դե դիտորդական առաքելությունը հանեք, մենք շարունակենք, դրել են նախապայման որպես այդպեսին, բայց անգամ այդպես թե Երևանից թե Բրյուսելից գալիս են ազդակներ, որ չէ, հակված են ոչ միայն երկարաձգել, այլև ընդլայնել այդ առաքելությունը, բան ես գիտեմ, որ Բրյուսելը հակված է ընդլայնել, բայց եթե հայկական կողմը, հիմա ես ձեզ կարող եմ օրինակ բերել, օրինակ Վաշինգտոնը հակված էր, որ լիներ միջնորդ, հայկական կողմը հրաժարվեց միջնորդից, եթե Ադրբեջանը այդպես էր ուզում, հիմա կարող ենք ասել, որ այդ կարող է այս դեպքում էլ այդպես լինի։ Ես որևէ բան չեմ բացառում։ Ես հույս ունեմ, որ մեր արտաքին քաղաքական գերատեսչությունը կդիմի Եվրոպական միության նախարարների կոմիտեին, այնտեղ նախարարական կոմիտեի ոնց որ վերջին հավաքը տալվա վերջը լինում է, այդ ժամանակ պետքա երկարացվի եւ բյուջետավորվի, այսինքն ֆինանսավորվի առաքելությունը։ Ես հույս ունեմ, որ դա պետք է անել, պետք է անել։ Անկախության հռչակագրի մասին Փաշինյանի վերջին հայտարարությունները, որ այն Հայաստանի պետության չգոյության մասին է եւ այլն, վկայում են, որ այն ամենայնիվ իշխանությունը հակված է փոխել սահմանադրությունը, հանել այդ դրույթը հողումը։ Փաշինյանը ելույթ ունեցավ BRICS-ի գագաթնաժողովում, մի քանի տեղ նույն ելույթ ունեցել է, բայց վերջինը գոնե BRICS-ին էր, որտեղ նա ասաց, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի վերջին որոշման համաձայն Ադրբեջանի այն մտահոգությունը, որ Հայաստանի Սահմանադրությունը ունի պահանջներ Ադրբեջանի տարածքի նկատմամբ, այլևս փառատված են եւ վերջնական, եւ հետեւաբար պետքա առաջ շարժվենք։ Այսինքն դա շատ ճիշտ տեքստ էր, որը ոչ մենք միշտ լոբինգ ենք արել, որ սա է ճիշտ տեքստը, եւ արդեն դրատակ թուղթ կա դնելու Սահմանադրական դատարանի որոշում։ Դրանից հետո գալ ազգային ժողովի ամբիոն, ու ամբիոնից ասել են, ինչ որ ասում է Մեզալիևը, ես ուղղակի աբսուրդ եմ, որ ո՞նց կարելի է այդպեսի բան անել։ Այսինքն ինքը եկավ ամբիոնից իրեն հակասող, մի քանի շաբաթվա մեջ հակասող բան ասեց, որ եթե Սահմանական դատարանի որոշումը փակել է այդ թեման, դու ո՞նց ես գալի ազգային ժողովի ամբիոնից ասում, որ այդ հրճակագիրը մեր պետականությունը չգոյության մասին է, մեր պետությունը չկա կամ չպիտի լինի, չգիտեմ, ես չեմ կարողանում տեղավորվեմ, ասեով ասեմ, այդ տրամաբանության մեջ, ինչ վերաբերում է այն հանգամանքին, որ ցանկություն կա փոխելու, ապա ես ինքս սահմանադրական խորհրդի անդամ եմ եւ մինչեւ այս խորհրդի աշխատանքները կարելի ասել ցախողված են, որովհետեւ իշխանությունը պետք է այդ խորհուրդը առաջմուղի եւ սպայն նախարարի փոփոխություն ա եղել, դեռ նոր նախարարը խորհրդին միստեր գումարել, ոչ մի բան չի եղել, մեր բոլոր առաջարկները կիսատ պրակ մերժվել, չգիտեմ ինչ են արվել, այսինքն այս պահին նման օրակարգ խորհուրդ չի հասել փաստացիորեն, բայց բարձր ամբիոնից երբ որ նման բան է ասվում, չգիտեմ, դա արդեն այո մտահոգի չէ, եւ ես կարծում եմ, որ չի կարելի Հայաստանի Հանրապետության պետականության հիմքերը կազմակերպող նմանատիպ հայտարարություններով հանդես գալ։ Դա անում է Ալիևը, հասկանալի է, մեր թշնամին է, մեր թիմեկ թշնամին է անում է։ Բայց Ալիևի նույն տեքստերը գբերել Հայաստանի խորհրդան, Հայաստանի ազգային ժողովի ամբիոն, դա անթույլատրելի է։ Պարոն Մարքյան, դուք ասում եք անգամ պայմանագիր այդ շրջափակման հարցը չի լուծում, բայց նույն այդ նիստում վարչապետն ասաց, որ նոր առաջարկ են ուղարկել Բաքվին, նու համարի համոզմունք էր հայտնում, որ դա անթունելի կլինի Ադրբեջանի համար, փոխադարձ նաև Երևանի, բնականաբար ճանապարհի մասին է խոսքը, եւ դրան զուգահեռ նաև Ռուսաստանից է այդ ագրեսիվ պահանջող ռետորաբանությունը նվազել, որ մենք պիտի հսկենք այդ ճանապարհը եւ այլն։ Տեսեք, Ռուսաստանի ագրեսիվ կամ չիրեն պահանջող պատասխանը, դա պետք է այստեղ մարդիկ որոշեն, այսինքն եթե Հայաստանի Հանրապետությունը ուզում է նոյեմբերի 9-ի փաստաթուղթը պահել ուժի մեջ, սակայն այն դրույթը 9-րդ կետի մասն է խոսքը գնում, կատարել այնպես, ոնց որ ուզում են Ադրբեջանն ու Թուրքիան, եւ որևէ բան դրա դիմաց չստանալ, դա հայ ժողովրդի խնդրն է, դա Ռուսաստանի խնդրը չի։ Գնացեք, ինչ ուզում եք, կարգզին ռուսներն ինչ պետք է անեն, պետք է գան բան անեն, կռվեն մեզ համար, որ մենք մեր ճանապարհը չտանք Ադրբեջանին ու Թուրքերին, տվեք այդ ճանապարհը, տրվելա փաստաթղթի մեջ,
լոգիկայով եղել է տրամաբանություն, որ կա Լաչինի Միջանսկ, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդ, Լեռնային Ղարաբաղի շփմանգից խաղաղապահ ուժեր։ Հիմա այս ամեն ինչը դու չես ուզում, չես ասում չկա, կամ ասում ես չկա, բայց չես պահանջում, որ լինի, բայց ասում ես, էդի նորդ կետը դե մենք կանենք, բայց սենց կանենք, դե արեք։ Ռուսներին ես այդպես եմ ընկալում, ասում եմ, եղավ, դե գնացեք արեք։ Վերջի Լավրովի հայտարարությունները, որ մեր գործընկերներն ուզում են ուղի խոսան, շատ լավ թող խոսան։ Անցանք առաջ։ Ռուսաստանը քիչ պրոբլեմ չունի, մի հատ էլ դա ասենք։ Դե ինչ վատ է, որ փոխադարձ ինքնիշխանության ճանաչման սկզբունքով այդ ճանապարհը գործի, ինչ ռուսները գալու են։ Բայց չի լինելու այդպիսի բան։ Ինչո՞ւ։ Չի լինում այդպիսի բան, չկա։ Ո՞վ ասում, որ վատ է։ Հենց կլինի, կասեք ինչ վատ է։ Դե դա է ասում, որ Փաշինյանն ասում է, լավ առաջարկենք ուղարկել Բաքվի համալսարանին։ Դա չի առաջարկը։ Իմ ընկալմամբ դա չի առաջարկը, որտեղ այն առաջարկը, որը որ դուք ասում եք, դա մերժվել է վաղուց, ավարտված է այդ առաջարկը, որ փոխադարձ ինքնիշխանության ճանապարհները կողմերը պետք է հասկեն։ Դա մերժված առաջարկ է։ Իրենք նոր բան են ուղարկել, որը գաղտնի է, մենք չգիտենք։ Պարոն Մանուկյան, ոնց կզարգանան իրադարձությունները նաև ռուս-ուկրաինական պատերազմից է կախված, որտեղ դրությունը արդեն ժամարժամ է սրվում, արևմուտքը թույլատրեց Ռուսաստանի խորքին իր ձեռքերով հարվածել և Ռուսաստանն էլ պատասխանում է նոր հրթիռներով, նաև ասաց, որ միջկային պատասխանը բացառված չէ։ Արդյոք մինչև Թրամփի պաշտոնամուտը փորձի արվում դրություն փոխել։ Ես կարծում եմ, որ դեմոկրատական ադմինիստրացիան շոկի մեջ պարտությունից փորձում է սրել իրավիճակը, որ տեսեք, Թրամփը, որ մտնի Սպիտակ տուն հունվարին, ուղի 2 տարի հետո համապետական ընտրություններ լինելու Միացյալ Նահանգներում, կոնգրեսի, սենատի, և պետք է ամեն ինչ անեն ներքաղաքական կյանքում, որ նա հաջողություններ չունենա։ Եվ այն հաջողությունը, որ նա կարող է ունենալ հունվար ամսին պատերազմը դադարեցնելով, դա պետք է ուղղակի խաթարել։ Եվ ես կարծում եմ, տրամաբանությունը սա է, նմանատիպ արկածախնդիր քայլի գնալու, որը երբեք իրենք ասում էին, մենք թույլ չենք տալու արևմուտքը, ասում են, մենք նման բան երբեք չենք անի։ Այստեղ Բրիտանիան և Միացյալ Նահանգները առանձնացել են, և միայն այս երկու երկրներն են թույլ տվել, այնտեղ կա Գերմանիայի պաշտոնական հայտարարություններ, ենք թույլ չեն տալիս, և այլ երկրների կան, և Մեծ Բրիտանիան և Միացյալ Նահանգները թույլ տվեցին։ Ես կարծում եմ, նաև սանով փորձում են տեսնել, թե Ռուսաստանը որքանով է տրամադրված իր ասելիքը, իր ասածը անելու, և մենք երեք արձանագրեցինք, որ Ռուսաստանը բավականին տրամադրված է, և պատմության մեջ առաջին անգամ միջմայր ցամաքային հրթիռ է կիրառվել, որը ոչ թե փորձարկման իմաստով, այլ պատերազմական հանգամանքներում կիրառվել է։ Եվ եթե շարունակեն այդ հրթիռները կիրառել ռուսները, Ուկրաինային այլ բան չի մնալու, քան արագ կապիտուլացվել, Ա և Բ տարբերակ, կամ արևմուտքը մտնում է գլոբալ պատերազմի մեջ, և մենք բոլորս ներխուժում ենք երրորդ համաշխարհային պատերազմ, որը շատ փորձագետների կարծիքով արդեն մեկնարկել է, նաև կարող ենք այսպես ասել։ Այսինքն, երրորդ համաշխարհային պատերազմի պրնգին կանգնած ենք, այսպես ասեմ, և իրապես շատ վտանգավոր իրավիճակ է, շատ վախենալու, որտեղ եթե միջուկային պատերազմ լինի, ոչ մեկը չենք լինելու, այսինքն աշխարհում այնքան միջուկային զենք կա, որ կիրառվի, որ ոչ մի բան չի մնա աշխարից։ Եվ պատմության մեջ փորձ կա, մի քանի անգամ նման դեպքեր եղել են, գիտեք, Կարիբյան ճգնաժամը, դրանից հետո, դրանից առաջ, և միշտ տարբեր, այսինքն գերտերությունների առաջնորդները իմաստնություն են դրսևորել դա կանգնեցնելու։ Ես մեծ հույս ունեմ, որ այդ իմաստնությունը կլինի այսօր, այս ժամանակաշրջանում նույնպես կանգնեցնելու և լեզու գտնելու։ Հայաստանում ակնկալում են, որ Թրամփը նաև Ադրբեջանին կկանգնեցնի, նա ասել է, որ իրօրոք պատերազմներ չեն լինելու, պարոն Մարոկյան։ Եվ Հայաստանում կա այդ հույսը, և մերձավոր արևելքում կա այդ հույսը, կոնկրետ Իսրայելա Պավիստենյան հակամարտության հետ կապված, բայց գիտեք, հույսերը փայփայել մի բան է, բայց դուք տեսեք, Թրամփի ընտրությունից հետո դեռ նա չի հասցրել հասնել Սպիտակ տուն, ինչ է կատարվում ամբողջ աշխարհում։ Մենք չենք կարող ասել, մինչև հունվարի 20-ը դեռ պետք է աշխարհը ապրի, մենք չգիտենք ինչ կլինի։ Մյուս կողմից կա մտավախություն, որ նա չի խառնվի այլ երկրների գործերին, և մասնավորապես այս տարածաշրջան ամերիկյան հետաքրություններ չեն լինի այլևս։ Դա ավելի ադեկվատ կարծիք է, ինչու, որովհետև եկել է իշխանության մի այնպիսի շարժում Միացյալ Նահանգներում, որը կենտրոնանալու է ներքին քաղաքականության վրա, և ավելի քիչ արտաքին քաղաքականության, և այլ երկրներում ամերիկյան կամքը պարտադրելու կամ առաջ մղելու համատեղ
կոնտեքստում։ Եվ սա նշանակում է, որ հնարավոր է, որ հարավային Կովկասի, որովհետև նրանք չեն դիտարկում Հայաստան, Ադրբեջան, հա, այլ հարավային Կովկասի վերաբերյալ, կարող է ընդհանրապես Միացյալ Նահանգների սուր միջամտություն կամ սուր ակտիվ մասնակցություն չլինի, եւ ռեսուրս, էներգիա եւ ժամանակ չդրվի հարավային Կովկասի համար, եւ հարավային Կովկասը վերադառնան ուրիշ Ռուսաստանի Դաշնության ազդեցության ցիր, այնպես որ դուրս է եկել այդ տարածքից, բայց մոտավորապես ինչ որ թեկումներ տեղի ունեցել են բնականաբար վերջին 15-20 տարիների ընթացքում։ Եվ այս իմաստով բավականին համաշխարհային մակարդակում բավականին փոփոխություններ կարող է բերել Թրամփի նախագահությունը։ Պարոն Մարքյան, Հայաստան վերադառնալով դուք ընտրություններով իշխանություն փոխելու հիմքեր տեսնում եք հաշվի առնելով միջազգային հանրապետական ինստիտուտի վերջին հարցումները, որտեղ Նիկոլ Փաշինյանը 20%-ի առավելություն ունի ընդդիմադիր մյուս բոլոր գործիչների նկատմամբ։ Նայեք, ընտրություններով իշխանությունը փոխելու տրամաբանությունը դա ամենաճիշտ, ամենադիպուկ, ամենահստակ, ամենասահմանադրական։ Եվ իդեպս այդ հարցումների մարդիկ էլ առաջին հերթին դա են համարում։ Ամենասահմանադրական ճանապարհն է դա, եւ բնականաբար պետք է Հայաստանի քաղաքական ուժերը զարգանան, կայանան, քաղաքական համակարգը ուժեղանա, որ Հայաստանը դառնա ժողովրդավարական երկիր։ Հայաստանը դեռևս ժողովրդավարական երկիր չէ, որովհետեւ Հայաստանում երբևէ անկախությունից ի վեր ընտրությունների միջոցով իշխանություն չի փոխվել։ Եվ Նիկոլ Փաշինյանի վերջին առաքելությունը կարող է նա լինել, որ նա կարողանա ընտրությունների միջոցով իշխանությունը փոխանցել ընտրություններով իշխանության եկած որևէ ուժի, որ ուժն էլ որ կլինի, եւ այդ պահին Հայաստանը կարող է հավակնել լինելու ժողովրդավարական երկիր։ Մեր տարածաշրջանը շատ բարդ տարածաշրջան է։ Այս տարածաշրջանում նման դեպք մեկ անգամ է եղել, դա Վրաստանում է եղել, երբ որ Միխայել Սաակաշվիլին պարտություն կրեց վրացական երազանք Բիդինա Իվանիշվիլի առաջնորդած ուժին։ Ինչ կլինի Հայաստանում, գիտեք, այդ հարցումները, բաները, մեր ժողովուրդը հարցումների ժողովուրդ չէ այնքան էլ։ Մարդիկ իրենց մեջ են պահում, ինչ են մտածում, ինչ ուզեր ունեն, ու են ուզում ընտրել, ու չեն ուզում ընտրել, բայց կարծում եմ կարևոր է հետևություններ անելու համար, որովհետև պետական ինստիտուտների մասին է, քաղաքական ինստիտուտների մասին է։ Ես հիսուն եմ, որ մինչև ընտրություններ, այսինքն մենք մոտավորապես տարի ու կես ժամանակ ունենք, դեռ պատկերացնու եք այս արագ փոփոխվող աշխարհում ինչեր կլինի։ Ես հիսուն եմ, որ մինչև այդ պահը բավականին քաղաքական ներկապնակը կփոխվի, եւ մենք դուրս կգանք նախկին ներկա թալանչի հողատու այդ բանաձևից, որի մասին ես նաեւ 21 թվականին Աժամբիոնից էի կանխատեսում, որ մի գնացեք այս ճանապարհով, սա չի բերելու քաղաքական թարմացման։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք մեր զրուցակիցներ՝ Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանը։